նոր համար դժվար է այս կրոդարի մասին խոսել, բայց փորձեմ ավելի կարճ լինել։ Ինչ է ամփոփիչ տարին, մեզ համար ամփոփիչ տարին ոչ թե դեկտեմբերի, հունվարի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ն է, Արմենի ծնունդն է, Արմենի ծնունդով է գրադարանը ձևավորել, դրա համար միավորել ենք ու մեզ համար ամփոփիչ տարին դա մարտի 29-ից մարտի 29-ն է։ Արժեհամակարգը ինքնին ձևավորվեց, այսպես երկար չենք մտածել արժեհամակարգի վրա, որովհետև, ինչպես տեսաք ֆիլմում, կար գաղափար, ասեմ ավելին, մինչև գրադարանը ստեղծվելը մենք մեր ակումբականներով կրկին քննարկում ենք կազմակերպել, հենց Արմենն էր կազմակերպողը։ Արմենի գրադարանի առաքելությունը զարգացնել ընթերցանության և շարունակական կրթության մշակույթը Հայաստանում, նպաստել Հայաստանում գրքասեր համայնքի ձևավորմանը։ Եվ տեսականն է դառնալ ոչ ֆորմալ կրթական հարթակ Հայաստանում։ Ես սկսել եմ Գյումրիից, բայց մենք, ես ամեն ինչ անում եմ, որ այս ամեն ինչը տարածվի նաև Հայաստանում։ Ես այս պահին համարում եմ, որ դժվար փուլ անցել ենք։ Ինչպես գիտեք, ստեղծ բացելը, հա, ցանկացած թե գաղափար, թե գործ, թե ինչ-որ, հա, միտք զարգացնել սկիզբը հեշտ է, բայց վիճակը հենց զարգացնելն է ամենադժվարը։ Այս պահին Արմենի գրադարանում արդեն կա 1046 օգտատեր։ Դա ես, ճիշտ է, մեր նախորդ տարվա պլանում 2000 էր, բայց ճիշտ ասած 1000-ին էլ չէի հավատում, որպես թիմին մոտիվացիա և թիմին մեծ նպատակ սահմանել, 2000-ն էր տրվել, ու հիմա արդեն նոր ավելիին եմ հավատում, 1046 օգտատեր ակտիվ ընթերցանող։ Տրամադրել ենք մինչև հիմա 2585 գիրք, 2585 գիրք շրջանառվել է և կազմակերպել ենք միջոցառում 11 հայ։ Սկզբից մի քիչ բան էր գնում, հա, չէինք հասկանում ինչի ակտիվ գործողություններ, ակտիվ չի զարգանում, շատ-շատ ընթերցողներ չեն կարող ներգրավել, դե մենք մեծ բյուջե չունենք, ռեկլամներ և այլն, մեր նպատակը ու հույսը նա էր, որ պետք է ընթերցողը հենց իր ընթերցողին ներգրավել։ Մենք հարաբերություն, որպես գրադարան հարաբերություն ունենք, որ շատ ժանրերով ներկայացված չենք, հա, նաև։ Ներդրեցինք Արմենի գրադարանի դեսպանի, հա, այդ պրոյեկտը, ովքեր են Արմենի գրադարանի դեսպաններ, այն մարդիկ, ովքեր ակտիվ ընթերցանում են, մասնակցում են միջոցառումներին և ներգրավում են նոր ընթերցասերներ։ Մեր դեսպաններն են, ուզում եմ իրենց մի հատ ծափահարենք, իրենք մեզ շատ բոլորի մասին կարող եմ շատ երկար խոսել, բայց Մովսեսի մասին կուզենայի անպայման ասել, ինքը նաև ճանաչվել է ամենաշատ ընթերցված օգտատերը, ընթերցող օգտատերը, առաջին գիրքը էստեղ էր կարդացել, 11 տարեկան է, ու թվերը հետո հրետան հայտարարի, քանի գրքեր են կարդացվել։ Իրենք մարդիկ են, ովքեր շատ են մեր համայնքում, բայց այդ մարդիկ, ովքեր առավել մարդ են ներգրավել ու շատ են ընթերցանել։ Նա ունենք պրեզենտացիայում, Մովսեսը 25 գիրք է կարդացել, 29-ից մինչև այս 29, հա, Զարուհին 23 գիրք և Արտաշեսը 20 գիրք։ Ու ես էլի երկրորդ տարին է, որ առաջին եռյակում տղաներ են, հետել եմ ես շատ մեծ արդյունք համարում, իհարկե, որ դժվար է տղաներին ընթերցասեր դարձնել, աղջիկներին ավելի հեշտ է։ Ուրախությամբ ուզում եմ ձեզ հետ կիսվել այս նոր բանով, որ մենք երկուսով ավելացրել ենք ժանրերը գրադարանի, ստեղծում ենք մանկապատանեկան և դետեկտիվ ժանրեր։ Դետեկտիվ ժանրերի ստեղծումը այսպես եղավ, այսպես ա, սպոնտան եղավ, մի տղա, այստեղ է ինքը, չէ, մոտեցել էր գրադարան, որ ես տեղափոխվում եմ, ունեմ մոտ 45 Ագաթա Քրիստիի գրքեր և ուզում եմ ձեզ նվիրել, Դե հենց այդ գրքերը վաճառվող գրքեր են, էլի ամենաարագ վաճառվող ու կուզենայի գրադարանին նվիրել, որ ավտոմատ բացվեց դետեկտիվ ժանրը։ Ու մանկապատանեկաններն արդեն մեր պլանների մեջ կար, այս անցած տարվա պլանների մեջ կար, կարող եմ ասել, որ մեր պլանավորումը հա օգտատերերի մասով չենք կատարել, բայց մնացած խոստումները բոլորը կատարել ենք։ Համագործակցության հուշագիր ենք ընկել Գյուղ լեզուների տանը, որ English Book Club-ի մեկնարկն է, որտեղ գրադարանի մեր ընթերցասերները, օգտատերերը կարող են, մենք պարբերաբար միջոցառումներ կազմակերպել իրենց անգլերենով գրքերը քննարկելու, հա, իրենց գիտելիքները զարգացնելու համար։ Մեր տարվա նպատակներն են 3000 օգտատեր, ու գիտենք ձևը, արդեն գիտենք, որովհետև հիմա ձեզ էլ եմ ես խնդրելու, որ եթե ամեն մարդ մի օգտատեր ուղղորդի, մենք այդ մարդն էլ նորից ուղղորդի, հա, այսպես ասած, մենք շատ արագ հասնենք։ Վերջին ամիսներին մենք շատ ենք հասել, այսօր միջինում արդեն 6-ից 7 գիրք է տրամադրվում, որ ամենառեկորդայինը 24, չէ, գիրք օրվա մեջ, ճիշտ եմ հիշում, 24 գիրք մեկ օրվա ընթացքում տրամադրել ենք։ Տրամադրված գրքերի քանակը հասնում է 7000-ի և միջոցառումները 12-ի։ Այս գրադարանի գործունեության ընթացքում կուզենամ շատ հատուկ շնորհակալություն հայտնել Ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամին, Գյումրու ձեռնարկության կենտրոնին, մեզ ամեն ինչով աջակցելու համար։ Մատաշենց գործարարների ակումբը իմ ակումբականներուց, ովքեր իմ կողքս են եղել միշտ, և Պրեմիոն իմ եղբորս կամպանիային։ Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել Մերի Լորետային իմ թիմից։ Ես ճիշտ է չեմ ուզում խոսել, բայց չեմ կարող ուրիշ օրինակ բերել։ Ամբողջ քաղաքը, ես ասում ես, ամբողջ քաղաքային գրադարանները միասին վերցրած տարեկան տրամադրում են 3000 գիրք։ Մենք մենակ Մերի Լորետան այսքան գիրք կազմակերպել ենք ու տրամադրել ենք։ Ու տրամադրել ենք 5 մասնաճյուղով, 30 աշխատակազմով, հա։ Մենք երեքով, հա, ես էլ չէ ձեզ հետ միանամ, հատուկ շնորհակալություն ձեզ, հատուկ շնորհակալություն ընթերցասերներին, ու էլի խնդրանքով դիմում եմ, սա ձեր համայնքն է, մենք եթե այսօր շատ մեծ համայնք ունենանք, հա, ընթերցասերների, գրքասերների համայնք ունենանք, մենք ինձ թվում է, այս մարտահրավերներին ավելի հեշտ կհաղթահարենք։ Գիրք նվիրող անհատներին մոտ 250 գիրք է նվիրվել, 200 Մատաշենց ակումբականների կողմից, չէ, շատ կներեք, 270, 370 գիրք, կամավորներին, լավ ակտիվ կամավորներ ունենք, որ ամեն ինչով աջակցում են և դեսպաններին։ Շնորհակալություն։